ներդրում են հասարավոր քաղաքացիները։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր Արսուն Հակոբյան, այո, Երևանից եմ։ Խնդրեմ ներկայացնեք, թե ինչ պահանջով եք այսօր այս պահին գտնվում ազատության հրապարակում։ Մեր պահանջը, մեր ազգի պահանջը նա է, որ մենք թուրքերի եւ ադրբեջանների հետ մենք չունենք խաղաղություն, որովհետեւ պատմությունը կրկնվում է։ 15 թվի ջարդերից հետո, երբ մեր պապերը, տատերը եկան Հայաստան, այս նույն պատկերն է։ Հիմա ես վաղիմ թորներին, իմ երեխեքին, պատասխան եմ տալու, ինչի համար կրկնվեց 100 տարի, որովհետև մենք միավորված չենք, որովհետև մենք թույլ տվեցինք այս 5000 երեխաների կորուստը, թույլ տվեցինք Արցախի կործանումը, Եվ էլ չունենք հետ գնալու, մենք թույլ չենք տալու։ Մենք պայքարել ենք մինչև վերջ։ Թուրքերի հետ մենք չենք կարող եղբայրություն անել, չենք կարող ընկերություն անել։ Մենք Հայաստանը չենք սարքելու Վրաստան, Բաթումի, Աջայրա։ Սա է մեր պայքարը, որ մենք թուրքի հետ խաղաղություն չունենք։ Դրա համար հավաքվել ենք ու կոչ եմ անում բոլոր ազգին, որ միամուրջ ձևի, միամուրջ ուժերով հավաքվենք եւ փրկենք մեր երկիրը։ Այո, ես դեմ եմ, այո, այո, մենք խաղաղություն չենք մուրելու։ Մենք այսօր այս ազգը ծնկի եկած է, ծնկի են բերել հայ ազգին, մենք պետք է ոտքի կանգնենք, էլ ուրիշ մենք չունենք ոչ մի բան, պետք է ոտքի կանգնենք, պետք է համախմբենք եւ մենք տանենք մեր հաղթանակը։ Այսօր Արցախում մարդկանց են սպանում, երկու ամիս առաջ Գեղարքունիքում Բայրաքթարը սպանեց ամեղ 18 տարեկան երեխեքին։ Ինչ խաղաղության մասին է խոսքը, ո՞րն է խաղաղությունը, չկա խաղաղություն։ Խաղաղությունը նա է լինելու, որ համարժեք նստեն բանակցությունների, մենք հելադրենք մեր մեր ուզած որոշումները, սա է պայքարը։ Այսօրվա իշխանությունները չեն կարող ձեզ այդ պահանջները դնել եւ առաջանել։ Ոչ, իմ կարծիքով այսօրվա իշխանությունները ոչ թե չեն կարող, պարտված ամբողջ աշխարհի պատմության մեջ կա պարտված ղեկավարը, չի կարող բանակցել, հասկացեք, դա հոգեբանական կլի, չգիտեմ ոնց ուզում եք մեկնաբանել, չի կարող, որովհետև նա պարտված մարդ է, նա պետք է գնա, պետք է գա նոր ուժեր, պետք է գա նոր մարդիկ, որ նստեն բանակցությունների։ Սա է մեր այսօրվա հանրահավաքի կոչը, որ հայ ազգը պետք է միախմբի, մի բռուս դառնա ու պետք է առաջերտին գնան, այս ղեկավարությունները գնան, նրանք ի վիճակի չեն, նրանք գնում են խաղաղություն են մուրում, ումից, մեր երեխեքի սպանողներին, մեր ազգը վարքաբեկողներին, չի լինելու դա։ Շատերը ասում են, որ այս իշխանությունները նաև փորձում են մեր զինվորի թույլ ներկայացնել, դուք ինչ կասեք այս մասին։ Ես ձեզ մի բան ասեմ, այս 4 տարվա մեջ փոխվել է 5-6 նախարար պաշտպանության, 5-6 շտաբի պետ, 5-6 ԱԱՀ-ի ղեկավար, հասկանում եք, մենք չունենք, արտաքին գործերի նախարարությունը չունենք, ամբողջը լուսարված է, մենք չունենք մասնագետներ, մենք ունենք ուղղակի այն մարդկանց, որ այսօր գնում են մուրելու թուրքերին, խաղաղություն մուրելու, դա մեզ պետք չի։ Բոլորը փոխվել են, բայց Նիկոլ Փաշինյանը մնացել է նույնը։ Համե։ Նիկոլ Փաշինյանը նույնն է մնացել։ Այո, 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 բոլորը մեղավոր են, բայց Սինյանից դες չի կարա լինի, հասկանում եք դու։ Չի կարա լինի։ Որտեղով է։ Դուք հիշում եք, որ ասեց, ես մեղավորն եմ, ես պատասխանատուն չեմ, ես մոդերատորն եի։ Ո՞նց կարա տենց բան լինի։ Գլխավոր հրամանատարը մոդերատոր է, թե գլխավոր հրամանատար։ Դե ոչ, այսօր մենք այսպես բոլորս հավաքվել ենք, որ պետք է այս իշխանությունը գնա։ Այս շատերը ասում են, որ միայն այսպես հավաքվելով եւ հանրահավաքն իրականացնելով նրանք այս իշխանությունը գործող իշխանություն չի հեռանալու եւ հստակ գործողություններ են պետք։ Դուք ես հստակ նոր հայտարարեցին, ամեն ինչը պետք է անեն, որ հեռանան, հստակ գործողություններ, դա պետք է լինելու, պայքարելու դուրսը ամենտեղ, ընտանիքներից սկսած, բակերից սկսած, քաղաքներով վերջացրած։ Այսինքն դուք իսում եք այդ հայտարարությունը, որը քիչ առաջ հայտարարեց եւ միանալու է պայքարի։ Ես կիսում եմ, ես եկել եմ վաղվա իմ թորների մերեխեքի օրը,
բարելավելու։ Այո, որտեղ իրանք պետք ազեն ապրեն ազատ լավ երկրի մեջ, ոչ թե թուրքերի մեջ։ Քանի որ ուղիղ եթերում են, ես նաև մի նման դիտարկում անեի, նկատառում, շատերը ասում են հատկապես իշխանության աջակիցները եւ հենց իշխանության ներկայացուցիչները, որ այս մարդկանց ուղորտում են, վերում են, պարտադրում են։ Տենց բան չկա, իմ կարծիքով ստեղ բոլոր անց եկել ենք մենք մեր կարգով, եկել ենք մեր վաղվա օրվա մար, նորից եմ կրկնում, վաղը ես իմ թորներին պատասխան եմ տալու, ու չեմ կարա ասեմ, որ մի քանի մուրողների երեսից մենք հայրենիք տվեցին, խաղաղություն մուրողներից, այն մարդկանցից, որ այսօր հանձնել են այս երկիրը։ Դուք այսօր տեսնում եք այն կամքը, որը կար 90-ականներին եւ հավաքվեցին եւ ազատագրեցին Արցախը։ Այո, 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 իսկ ո՞նց է եղել, եղել է համախմբվելով 90 թվականից սկսած, ապրելյանից սկսած քարոլիա 44 օրվա պատերազմել են մեր երեխեքու ուժեղ։ Ուղղակի է շիմացա, սխալ մարտավորությունից, սխալ ղեկավարումից մենք հասանք այսօրին։ Սա է։ Իսկ մենք էլ չթույլ չենք տալու, մենք հետ գնալու տեղ չունենք, հասկացեք, հետ գնալու տեղ չունի այս ազգը, այս պատմական ազգը, պատմական երկիրը սարքել են պալիգոն, ինչ-որ խմբեր, ինչ-որ ԿՄՀ մարդիկ, չգիտեմ, թրկահապատակ մարդիկ, ես դրանց համարում եմ թրկահապատակ մարդկան։ Հետ կան բա, խնդրեմ. Thank you.